Բարև ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, բոլորս գիտենք, որ մենք գտնվում ենք մեզ պահոցի շրջանում և բազում անգամ ենք խոսել պահքի մասին, բազում անգամ եք դուք լսել տարբեր հոգևորականներից և իմ կարծիքով յուրաքանչյուրը պետք է արդեն որոշ պատկերացում կազմի պահքի մասին, մեծի պահոց մասին և յուրաքանչյուր ոք պետք է գիտենա, որ պակի ամեն մեկ կիրակին ունի իրեն խորուրդը և անվանումը։ Նախ ասեմ, որ ամբողջ մեծ պակը իր մեջ ամփոփում և խորհրդանշում է առաջագործություն Աստվածային սկզբից մինչև վաղճան, մինչև ավարտ։ Եվ մենք որոշել ենք այսօր խոսել մեծի պահոց անիրավ տնտեսի առակի մասին, որովհետև այս կիրակին այդպես էլ կոչվում է տնտեսի կիրակի, բայց նախ ուզում եմ մի փոքր անդրադարձ կատարել ընդհանուր պահոց կիրակիների յուրաքանչյուրի մասին, թե ինչու է կոչվում յուրաքանչյուրը իրեն անունով և ինչն է պատճառը։ Նախ բուն բարեկենդան, բուն բարեկենդանը դա բարեկենդանությունն է և քանի որ բուն բարեկենդան է կոչվում և ոչ թե բարեկենդան, որովհետև բոլոր պահքերը բարեկենդան են կոչվում, իսկ մեծի պահոցը բուն բարեկենդան, որովհետև Աստվածային բնությունը նույնպես պահեց այս պահքը և նույնպես մենք հետևում ենք Աստվածային օրինակին։ Նաև ասեմ, որ բուն բարեկենդանը ցույց է տալիս Ադամի և Եվայի դրախտում գտնվելու շրջանը, ուրախանում էին, վայելում էին ամբողջ դրախտը և արժանացել էին դավիթենական ուրախությանը, այսինքն դրախտային փառքին էին արժանացել, որը նաև խորհրդաբար նշանակում է առաջագործության առաջին օրը։ Իսկ երկրորդ կիրակին կոչվում է արտաքսման, որը առաջագործության երկրորդ օրն է խորհրդանշում և ցույց է տալիս, թե ինչպես արտաքսվեցին դրախտից և ընկան այս փշաբեր երկիրը, որտեղ մենք ապրում ենք այժմ։ Եվ երրորդ կիրակին, դա անառակի կիրակին է, անառակ որդու դարձն է, որը նույնպես խորհրդանշում է մեր մարդկային ցեղի դարձը դեպի առաստված և հասկանալով, որ ինչ են կորցրել և արդեն դիմում են Աստծո օգնությանը։ Եվ Աստված իրեն ողորմածությամբ ցույց է տալիս, թե ինչպես է ընդունում ինքը դարձի եկազներին։ Իսկ անառակից հետո հաջորդ կիրակին, դա անիրավ տնտեսի կիրակին է, որի մասին կխոսենք քիչ հետո, նույնպես անիրավ տնտեսը ցույց է տալիս դրախտից ընկնելուց հետո, թե ինչպես պետք է մենք այստեղ ապրենք, ինչպես ինչ տնտեսությամբ մենք պետք է ճիշտ ապրենք, որպեսզի կարողանանք այս աշխարհից դուրս գալուց տիրոջ մոտ մեր հաշիվները փակել և պատասխան տալ տիրոջը։ Այդ իսկ պատճառով անիրավ տնտեսի առակը մեզ խրատում և ցույց է տալիս, թե ինչպես պետք է ապրենք այս աշխարհում։ Հաջորդ կիրակին անիրավ տնտեսից հետո դա անիրավ դատավորի կիրակին է, որը խորհրդաբար նույնպես կապ ունի անիրավ տնտեսի առակի հետ։ Այստեղ անիրավ դատավորը մարդու միտքն է, այսինքն դրախտից ընկնելուց հետո մարդկային միտքը չարանում է, չարանելը տեսնում և ինչպես պետք է այդ անիրավ միտքը, անիրավ դատավորը կարողանա վերջի վերջո իմաստուն դատ կատարել և կարողանա տիրոջ մոտ արդարանալ։ Անիրավ դատավորից հետո հաջորդում է գալեստյան կիրակին, որը նույնպես ցույց է տալիս, որ մեր այս ապրած կյանքից հետո մեր հաշիվները փակելուց հետո տնտեսությունը, մեր դադերը ճիշտ փակելուց հետո, ճիշտ է սխալ, մենք պետք է բոլորս սպասենք տիրոջ գալեստյանը, որի առաջ պետք է պատասխան տանք։ Այսինքն մենք բոլորս վերջի վերջո պետք է հասկանանք, որ պետք է սպասենք տիրոջ գալեստյանը։ Եվ գալուստից հետո մենք տոնում ենք ծաղկազարդը, որը նշանակում է տիրոջ մուտքը Երուսաղեմ։ Այսինքն մենք բոլորս
վերջի վերջո այս կյանքի համար, որ ապրում ենք, այնպես պետք է ապրենք, որ արժանանանք վերին Երուսաղեմին։ Այդ իսկ պատճառով Զատիկին նախորդ, ինչպես ասացի, այս կիրակին ծաղկազարդը Երուսաղեմի խորհուրդն ունի, որ բոլորս պետք է ցկտենք ժառանգելու վերին Երուսաղեմը։ Եվ վերջի վերջո գալիս է Զատիկը, որը տիրոջ հրաշափառ հարությունն է, որով մենք բոլորս ազատվում ենք այս անիրավ աշխարից, այս չարություններից, եւ վերջի վերջո մենք արժանավորները պետք է ժառանգեն երկնքի արքայությունը, եւ հավիտյանս հավիտենից վայելեն երկնքի արքայության բոլոր վայելքները եւ բարիքները։ Մի խոսքով, մեծ պակը ամբողջությամբ իր մեջ ներառում է բոլոր արարչագործության սկզբից մինչև ավարտի խորհուրդները։ Քանի որ մենք որոշել ենք այսօր խոսել անիրավ տնտեսի մասին, նախ ես կուզենամ մեր հեռուստադիտողներին ընթերցել առաջ ամբողջությամբ, որից հետո մանրամասնորեն պարբերաբար մենք կմեկնաբանենք Սուրբ Հայրերի մեկնությամբ։ Այս առակը գրված է Ղուկասի ավետարանի 16-րդ գլխում, հենց առաջի համարից։ Եվ Հիսուս իր աշակերտներին ասաց. Մի մեծահարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, և նրա մասին ամբաստանություն եղավ, որպես թե վատնում էր տիրոջ ունեցվածքը։ Տերը կանչեց նրան և ասաց. Այսինչ եմ լսում քո մասին. Տուր քո տնտեսության հաշիվը, որովհետև այլևս տնտես լինել չես կարող։ Տնտես իր մտքում ասաց. Ինչ պետք է անեմ, քանի որ իմ տերը տնտեսությունս ինձնից վերցնում է։ Աշխատել չեմ կարող, մուրալ ամաչում եմ, գիտեմ, թե ինչ պիտի անեմ, որպեսզի երբ տնտեսությունիցս հեռացվեմ, ընդունեն ինձ իրենց տները։ Եվ իր տիրոջ պարտապաններից յուրաքանչյուրին մեկ առ մեկ իր մոտ կանչելով, առաջինին ասում է. Իմ տիրոջը ինչքան պարտք ունես։ Եվ սա ասում է, 100 մարդ ձեթ, և տնտեսը նրան ասում է, «Առ քո թուղթը և նստիր, ու անմիջապես գրիր 50»։ Ապա դարձյալ մյուսին ասում է, «Դու ինչքան պարտ կունես»։ Եվ սա ասաց, 100 քոր ծորեն։ Տնտեսը նրան ասաց, «Առ քո թուղթը և նստիր ու գրիր 80»։ Եվ տերը գովեց անիրավ տնտեսին, որովհետև իմաստությամբ գործեց, քանի որ այս աշխարհի որդիները ավելի իմաստ ունեն, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Նախ սկսենք առաջու պարբերությունից։ Եվ Հիսուս իր աշակերտներին ասաց. Մի մեծահարուստ մարդ կար, որ մի տնտես ուներ, և նրա մասին ամբաստանություն եղավ, որպես թե վատնում է իր տիրոջ ունեցվածքը։ Նախ ես ուզում եմ մեր սիրելի ժողովրդին ասեմ, որ ավետարանը, երբ կարդում են Սուրբ գրքերը, Աստվածաշունչ, պետք է անպայման մեկնողական գրականությամբ սովորեն, որովհետև առանց մեկնողական գրականության յուրաքանչյուր ոք կամա թե ակամա շեղում է ստանալու։ Այդ թե պատճառը, որ այսօր բազում աղանդավորներ կան և շատ լավերը կան, որոնք միամտաբար շեղվել են, ընկել են աղանդավորների մեջ, որովհետև իրենց ձեռքում չի եղել մեկնողական գրականություն։ Եվ այսօր ես ինչ որ ասելու եմ, մեկնելու եմ, բոլորը վերցված է Սուրբ Հայրերի մեկնողական գրականությունից։ Եվ ուղղակի ես կաշխատեմ հակիրճ ձևով ներկայացնել, թե ինչպես են մեկնում մեր Սուրբ Հայրերը։ Այստեղ, որ ասում է, «Եվ Հիսուսի աշակերտը մի մեծահարուստ մարդ կար», այստեղ մեծահարուստ մարդը դա հենց Աստվածը։ Եվ Աստված կոչվում է մեծահարուստ, որովհետև ամբողջ տիեզերքի արարիչն է և ամբողջ ամենը պատկանում է իրեն։ Եվ ասեմ, որ Աստծո հարստությունը նաև տարբերվում է մարդկանց հարստությունից, որտև Աստծո հարստությունը անփոփոխ է, մշտական է, հավիտենական է, իսկ մարդունը փոփոխական։ Աստծո հարստությունը բնությամբ է, իսկ մարդունը ստացական։ Աստծոնը զուտ բարի է, իսկ մարդու ստացվածքի մեջ, հարստության մեջ նաև չարությունն էլ կա։ Այնպես որ այստեղ մեծահարուստը Աստված է, իսկ տնտեսը հրեշտակներն են և մարդիկ, ովքեր այսօր Աստծո տնտեսության մեջ են, վարում են, ցանում են, ապրում են, և ի վերջո պետք է ճիշտ տնտեսությունը վարեն, որպեսզի պատասխան տան
այն օրը, երբ որ Դադաստանի օրը որ գալու է։ Եվ տնտեսը, ինչպես ասացի, հրեշտակները, որոնց մասին ասում է անբավարարություն եղավ, թե վատմե տիրոջ ունեցվածքը, այսինքն եթե մարդը ապրում է չար կյանքով, դարձի չի գալիս, անդադար մեղքերի մեջ, անդադար առանց զղջալու, կարծելով թե ինքը ճիշտ է, վերջի վերջո տնտեսները, հրեշտակները, երկինքը, բոլորը բողոքում են տիրոջը, թե այս մարդը անզեղջ է, դարձի չի գալիս, տնտեսությունը վատնում է։ Առաջինը հենց նրանք են անբաստանում մեզ Աստծո առաջ, թե վատնում է տիրոջ ունեցվածքը։ Եվ Տերը, ես նաև ավելացնեմ, որ նաև այն մարդկանց, որ զրկում են, ասենք աղքատներին, զրկվազներին, բոլորը նույնպես որ բողոքում են Աստծուն, ապա Աստված Աստծո բարգություն իջնում է եւ Աստված հաշիվ է պահանջելու։ Դրա համար պետք է բոլորս զգուշ լինենք մեր ապրած կյանքում, որպեսզի մեկին չբարկացնենք, մեկին չզրկենք, մեկի օգնել ամենակարևորն է։ Հակառակ դեպքում բողոքը հասնելու է երկինք եւ մեզանից հաշիվ են պահանջելու։ Եվ Տերը կանչում է նրան, կանչեց նրան եւ ասաց. «Այս ինչ եմ լսում քո մասին, տուր քո տնտեսության հաշիվը, որովհետև այլևս տնտես լինել չես կարող»։ Այսինքն սա այն պահն է, որ արդեն տիրոջ բարգություն իջնում է եւ մարդը արդեն մահվան շեմին է կանգնում։ Աստված նրան արդեն այս աշխարհից կանչում է դեպի երկինք, որովհետև Աստված շատ երկայնամիտ է եւ երկար ժամանակ համբերում է, եւ երբ որ տեսնում է արդեն այս մարդը անդարձ է, տեղ չունի, այդ ժամանակ արդեն կանչում է իր մոտ, այսինքն արդեն մահը չոքում է նրա դուռը։ Տնտես իր մտքում ասաց. «Ինչ պետք է անեմ, քանի որ իմ տերը տնտեսությունս ինձնից վերցնում է, աշխատել չեմ կարող, մուրալ ամաչում եմ»։ Այսինքն այն մարդը, որ արդեն հոգեվարքի մեջ է ընկնում, զգում է, որ այս աշխարհից գնալու է եւ ոչ մի բան չի կարող անել, չի կարող աշխատել, մի խոսքով ժամանակ չունի ոչ մի բանի ողորմություն խնդրելու, ինչ է ասում. «Գիտեմ, թե ինչ պիտի անեմ, որպես երբ տնտեսությունից հեռացվեմ, ընդունեն ինձ իրենց տները եւ իր տիրոջ պարտապաներից յուրաքանչյուրին մեկ առ մեկ իր մոտ կանչելով»։ Առաջինին ասում է. «Իմ տիրոջը ինչքան պարտ ունես»։ Եվ սա ասում է 100 մարդ ձեթ, եւ տնտեսը նրան ասում է. «Արքո թուղթ եւ նստիր ու անմիջապես գրիր 50»։ Տեսեք, այդ պահին մարդը կարող է իմաստուն շարժվել, որ եւ Աստծուն դառնա հաճելի, եւ անմիջապես գտնում է հնարավորություն, գիտեմ թե ինչ պետք է անեմ, եւ իր պարտապաներին է կանչում իր մոտ, եւ կանչելով առաջինին, ինչպես որ կարդացի, ասում է, ինչքան պարտք ունես, ասում է 100 մարդ, եւ ասում է, «Արթուղթ եւ նստիր ու անմիջապես գրիր 50»։ Այսինքն հոգեվարքի ժամանակ, մահվան ժամանակ այդ անիրավ տնտեսը, անիրավ մարդը իմաստությունն է ցուցաբերում, անմիջապես հիշում է իրեն հոգևոր մեղքերը եւ մեղա է գալիս, ասում է, «Տեր, ներիր իմ մեղքերը»։ Եվ Տերը այդ ժամանակ 50-ը թողնում է, ուղիղ կեսը թողնում է հոգևոր մեղքերի։ Այսինքն այստեղ ձեթը խորհրդանշում է հոգևոր մեղքերը, որը մենք գործում ենք, եւ քանի որ մենք դժվարությամբ ենք գործում, դրա համար ուղիղ կեսը թողնվում է հոգևոր մեղքերի։ Ապա դարձյալ մյուսին է ասում. «Դու ինչքան պարտ կունես»։ Եվ սա ասաց 100 քոր ծորեն։ Տնտեսը նրան ասաց. «Արքու թուղթը եւ նստիր ու գրիր 80»։ Այստեղ ծորենը մարմնական մեղքերն են, նաեւ հոգեվարքի մեջ գտնվող այս մարդը, որը անիրավությամբ էր ապրել իրեն կյանք, անիրավությամբ էր տնտեսել իրեն ունեցվածքը, դարձյալ դիմում է տիրոջը հույս ունենալով, Տերը նրա 5-ից 1-ը թողնում է մեղքերից, այսինքն 100-ից 20-ը թողնում է։ Տեսեք, հոգու պարագայում թողեց ուղիղ 50-ը հոգևոր մեղքերից, մարմնավոր մեղքերի 20-ը։ Ինչու համար? Որովհետև մարդը հոգով էշտության մեղ չի գործում, չարից է խապվում, դժվարությամբ, դրա համար Աստված միանգամից կեսը թողնում է։ Իսկ մարմնական մեղքերինը 5-ից 1-ը թողեց, որովհետև շատ մեղքեր կան մարմնական, որոնք մենք կարող ենք չգործել, սակայն գործում ենք։
Այդ պատճառով 5-ից 1-ը թողեց Տերը։ Եվ հետաքրական է, որ այստեղ ասում է, եւ Տերը գովեց անիրավ տնտեսին, որովհետեւ իմաստությամբ գործեց։ Քանի որ այս աշխարհի որդիները ավելի իմաստ ունեն, քան լույսի որդիները իրենց սերնդի մեջ։ Ինչու գովեց Տերը։ Տերը գովեց, որովհետև յուրաքանչյուր մարդու փրկությունը ցանկանում է Տերը։ Տերը ողորմած է։ Այսինքն, թեգուզ այդ մարդիկ, բոլորս, որքան էլ ոչ մեկս մեզ արդար չճանաչենք, բոլորս էլ կարողանանք, նաև այդ խորհուրդները, բոլորս կարողանանք մեր թեգուզ հոգեվարքի ժամանակ, որովհետև չգիտենք մեր մահվան ժամը, այդ հոգեվարքի ժամանակ պետք է բոլորս իմաստուն գտնվենք անիրավ տնտեսի պես, որպեսի կարողանանք հույս ունենալով առաստված խնդրել, որպեսի Աստված մեր մեղքերը թողի։ Եվ հավատացեք, Աստված թողելու է, ինչքան որ ավետարանի մեջ ցույց է տալիս։ Եվ ինչ է շարունակում, քանի որ այս աշխարհի բոլոր աշխարհի որդիներ ավելի իմաստ ունեն, քան լույսի որդիներ իրենց սերնդի մեջ։ Ինչու է այս խոսքերով ավարտվում առակը։ Այստեղ լույսի որդիներից մենք ավելի իմաստ ունենք գտնվում այս պարագայում, ինչ առումով։ Որովհետև լույսի որդիները հրեշտակներն են։ Մենք բոլորս գիտենք, որ սատանաները, այդ չարերը, թափվել են հրեշտակած դասից։ Եվ մինչև այսօր նրանք չեն զղջում։ Եվ այդ է պատճառը, որ նրանք փրկություն չգտան և չեն գտնելու, քանի դեռ անզեղջ են։ Իսկ աշխարհի որդիները, որ ավելի իմաստ ունեն, այս մենք ենք, որովհետև մենք այս աշխարհը ժառանգելուց հետո մենք մեր հույսները չկորցրեցինք և խնդրեցինք երկնային Տիրոջը, որպեսզի մեզ ողորմա և փրկություն տա, և Տերը ողորմած և ուղարկեց իրեն որդուն, որի խորհուրդը այդ բոլորը ամփոփում է անառակ որդու կիրակի մեջ։ Դրա համար էլ Տերը գովում է այս անիրավ տնտեսին և նաև աշխարհի որդիներին ավելի իմաստուն է համարում այս պարագայում։ Ուրեմն մենք պետք է ավելի քաջալերվենք, սիրելի մեր ժողովուրդ, որպեսի որքան էլ, որ մենք մեղքերի մեջ լինենք, որքան էլ մենք մեր ապրած կյանքը Աստծո առջև մեր հաշիվները ճիշտ տնտեսած չլինենք, պետք է մենք իմաստուն գտնվենք, դարձիկանք և մեր պարտքերը փակենք, քանի դեռ ունենք ժամանակ։ Որովհետև հայր Անտոնի խոսքերից մեկն ասեմ, որ ասում է, յուրաքանչյուր մարդ պետք է ապրի այնպես, կարծես թե այս պահին իրեն մահը հասել է։ Այսինքն ամեն մի պահ պետք է գտնես, որ քո ժամը հասել է այս աշխարհից դուրս գալու։ Այդպես եթե մենք ապրենք, մենք ամեն վարկյան զգաստության մեջ կլինենք, ամեն պահ զգաստ կլինենք և այնպիսի տնտես կլինենք, որ Աստծո կողմից մենք նույնպես գովենք և Աստված մեզ կգովի և մեզ ներում կշնորի։ Ուղղակի մի փոքրիկ անդրադարձ էլ կատարեմ այսօրվա մեր մոլորված այն մասայի վրա, այն աղանդավորների, ովքեր չեն ուզում վերջի վերջո հասկանան, որ եկեղեցին է բոլոր ավետարանի և Աստվածաշնչի Տեր ու տնորենը, բոլոր ճիշտ խոսքերը, մեկնությունները, ամեն ինչը տալիս է ժողովրդին եկեղեցին, որովհետև բազմից եմ ասել, եկեղեցին աստվածահիմն կառույց է և Սուրբ Հոգին գործում է եկեղեցով, թե որ դարաշրջանում ինչպես է գործել, դա մեր գործը չէ, Սուրբ Հոգին ինչպես կամենում է, տվյալ դարաշրջանում այդպես է գործում, այսօր այս պահին այսպես է գործում, վաղը չգիտենք ինչպես է գործելու։ Եվ բոլոր այս Սուրբ գրքերի մեկնողական գրականությունը գտնվում է Մայր եկեղեցում։ Եվ Սուրբ հայրերի կողմից բոլորը մեկ առ մեկ մեկնված են։ Ես համոզված եմ, դուք էլ եք համոզված, որ եթե մենք անիրավ տնտեսի առակը որևէ աղանդավոր կարդա, այլ բան կմեկնաբանի, յուրովի կմեկնաբանի, չգիտես ինչեր կմեկնաբանի, և յուրովի կդառնա աստվածաբան։ Եվ կգնի մեծ մեղքի մեջ։ Դրա համար սկզբից էլ ասեցի, որ սիրելի ժողովուրդ, երբեք յուրովի մեկնության մի կանցեք, մի համարձակվեք։ Եթե մի բան է Սուրբ Հոգին ձեզ հուշում է, անպայման անդրադարձ կատարեք Սուրբ գրքին, տեսեք, թե իրոք համապատասխանում է, թե ոչ։ Մինչև որ համոզված չլինեք, որ ձեր գիտեցածը Սուրբ գրականության հակառակ չէ, ապա դեռ ձեր մեջ մի հաստատեք։ Եվ այդ է պատճառը, որ ինչպես ասացի, բազում աղանդներ են առաջ եկել և
Ցավը նրանում է, որ մի պա չեն ուզում խոնարհվեն Սուրբ Հայրերի առաջ, մի պա վերցնեն մեկնողական քրականություն եւ մեկ առ մեկ կարդան, որպեսզի ճշմարիտը հասկանան։ Մենք օրինակ Մաթեոսի ավետարանը ունենք բազում սուրբերի կողմից։ Այսօր տպագրված կա ներսե շնորհալու Մաթեոսի ավետարանի մեկնությունը։ Ամբողջ գիրքը դարձյալ պետք է խոնարհությամբ կարդաս, որպեսզի պատկերացում կազմես Մաթեոս ավետարանից։ Ունենք Մարկոս ավետարանի մեկնությունը Սարգիս Ջոնով, Ղուկաս ավետարանի մեկնությունը, Հովան ավետարանի մեկնությունը ունենք Հովան Ոսկեբերանով, Գրիգոր Տաթևացով։ Բոլոր հայրերը 12 վարդապետները ունեն բոլոր մեկնողական քրականությունը։ Մեր խորհուրդն է, որպեսզի դուք յուրովի չանդրադառնաք Սուրբ Գրքին, որպեսզի, ինչպես ասացի, կամա թեակամա չընկնեք մեղքի մեջ, շեղում չստանաք եւ դադաստանի օրը այս անիրավ տնտեսի կարգավիճակում գտնվեք, որովհետեւ յուրաքանչյուր մարդ, ով կամա թեակամա դեմ է գնում աստծո եկեղեցում, նա պետք է իրեն տնտեսության հաշիվը տա դադաստանի օրը։ Խոսքս ավարտելով, ցանկանում եմ, որպեսզի մեր ժողովուրդը մեծի պահոց շրջանում գոնե զգաստություն գտնի։ Յուրաքանչյուր մարդ, ով կարող է պահը գոնե թեթև պահել, թող իրեն չափով պահի պահը, աշխատի իրեն զուստ պահի, ավելորդ վիճաբանություններից, բամբասանքներից, հակառակություններից թող իրեն հեռու պահի, որպեսզի զատիկի օրը, հարության օրը իրոք աստվածային հոգին իշնի, նա ուրախանա։ Եթե յուրաքանչյուրս կարողանանք մեծ պահոցի շրջանում մեզ զսպել համբերությամբ տանել այս 50 օրերը, հավատացեք, Սուրբ Զատիկը կտոնեք մեծ հոգու խանդավառությամբ։ Եվ թող Աստված օրհնի եւ պահպանի մեր ազգը, եւ թող լուսավորվի մեր առաքելական եկեղեցին, Մայրաթոր Սուրբ Էջմիածինը, որպեսզի մեր ազգը հզորանա, լուսավորվի եւ ժառանգի երկրի արքայությունը, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն։